Աշխատանքային շաբաթն ավարտվում է եւ 2016 թվականի հունիս ամսվա 24-րդ օրն է այսօր։ Մենք էլ բացսենյակից ասում ենք բարի առավոտ ու ջերմ ողջույններ ու բարի լույս նաեւ Արտին։ Բարի լույս Անահիտ ջան։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, ինչպես Անահիտը նշեց, ֆորմացիա եք Ֆորտունա մարզայինի եթերում, ձեզ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Եվ այսօր մենք ընտրել ենք շատ հետաքրքիր թեմա, որը հուսով ենք նաեւ մեր հեռուստադիտողին կհետաքրքրի՝ քաղաքական գործիչներին եւ հատկապես առաջին բաժնում ձեզ ենք ներկայացնելու 7 հայտնի քաղաքական կին գործիչներ, որոնք փոխել են կնոջ մասին այդ կարծրատիպերը։ Որոնք թույլսեր են, որոնք չեն կարողանել, չեն կարող իշխանություն ղեկավարել, պետություններ կառավարել եւ այլն եւ այլն։ Մենք կոտրում ենք այս կարծրատիպը պատմության հեճերից կանանց ամենազացի կանանց հանելով եւ ներկայացնելով։ Այո, իհարկե, եւ մեր ժամանակների մեծերը այսպիսի մի խոսք են ասել, եթե ուզում եք փրկել աշխարհը, իշխանությունը հանձնեք կանանց։ Նորմալ ժամանակին նորմալ մեծեր ենք ունեցել։ Այո, բավականին։ Եվ այսպիսով, սիրելիներս, առաջին հորիզոնականում 2010 թվականին Բրազիլիայի նախագահը ընտրվել Դիլմա Ռուսեֆը քվյարկողների 55.5%-ով։ Եվ այսպիսով նրան ավելի շատ սատարել են աղքատ մարդիկ, նա այնքան է կարևորում իր աշխատանքը քաղաքականության մեջ, որ այդ ժամանակների Ռուսաստանի նախագահի Մեդվեդևի հետ հանդիպման ժամանակ նա նրա մի ոտքը վնասված է եղել եւ նա ներկայացել է հանդիպմանը մեկ կոշիկ հագնելով։ Եվ դա փաստում են, որ շատ քիչ կանայք կանային այդպիսի զոհաբերություն, ինչպեսին որ արել է Դիլմա Ռուսեֆը։ Այ, ես էլ հիմա մեկ ականջականով զոհաբերում եմ եւ եթե այսպես շարունակելով ներկայացնեմ, որ Արգենտինան այն եզակի պետություններից մեկն էր բարեկամներ, ով երկիրը կառավարելու, ղեկավարելու կարևոր գործոնը հանձնել էր կնոջը։ Եվ այսպես Արգենտինան ունեցել է երկու կին նախագահ, առաջին անգամ դեռ 1974 թվականին Իզաբել Պերինը զբաղեցնում այս պաշտոնը, իսկ արդեն 2007-ից 2015 թվականներին Քրիստիանա Ֆերնանդես դե Կիշները։ Նա երկու անգամ ընտրվել է նախագահ, նույնիսկ ոչ թե մեկ անգամ, այլ երկու անգամ, որտեղ նրանց բնակչությունը վստահում էր կին ղեկավարին։ Շարքը համալրվում է նաև Կոսովոյի նախագահ Ատիֆետե Յահյագան, ասկան ճիշտ է դժվար էր, բայց նրան սիրում էին, մինչև 2011 թվականի ապրիլին, երբ ղեկավարին ընտրվել է, նա եղել է նաև Կոսովոյի ոստիկանության գլխավոր տնօրենի տեղակալը, գեներալ մայորի կոչում ուներ այս կինը։ Այ, իհարկե այս գործում անմասն չեն մնացել նաև շիկահերները, շիկահեր կանանց, և նրանցից նվար օրինակն է Խելե Տորնինգ-Շմիդտի գործունեությունը, նա եղել է Դանիայի պատմության մեջ առաջին կին նախագահը, որը նախագահ է ընտրվել 2011 թվականի հոկտեմբերին, սակայն մինչ այդ 2005 թվականին նա գլխավորել է Դանիայի սոցիալ-դեմոկրատների կուսակցությունը, որից հետո քաղաքական կարիերան սկսել է վերել կապրել։ Կանայք մեծ ձեռքբերումների են հասել նաև Աֆրիկայում, Սև Մայրցամաքի պատմության մեջ առաջին անգամ 2005 թվականին Լիբիայի նախագահ է ընտրվել Էլեն Ջոնսոն Սերլիֆը։ Եվ այսպիսով մի քանի տարի առաջ էլ Ջոնսոն Սերլիֆը Լայմակ Բովինի և Տավակուլ Կարմանի հետ միասին խաղաղության Նոբելյան մրցանակակիրի է արժանացել։ Եթե ասում ենք քաղաքական գործիչ, շատերի աչքում միանգամից գալիս է հայտնվում է Անգելա Մերկելը և նրա կերպարը խիստ, պահանջկոտ, ուժեղ և տղամարդկային կնոջ տարբերակով, ինչպես ասում են տղամարդկին, իհարկե ես արտահայտությունն այնքան էլ չեմ սիրում, բայց եթե ասում ասում է ուժեղ, հենց հիմքում ընկած է նաև ուժեղ կնոջ տեսակը, այդպես են բնորոշում նրան, մոռանալով շների հանդեպ նրա վախը, որը Մերկելի միակ թուլությունն է, նա կարծես թե ոչինչից չի վախում աշխարհում, և Գերմանիայի առաջին կին կանցլերին համարում են աշխարհի ամենաազդեցիկ, ամենագեղեցիկ և ամենաուժեղ կանանցից մեկը։ Հաջողակ կանանց շարքում է նաև ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինթոնը, նա ԱՄՆ-ի ամենաշատ շրջագայաց պետքարտուղարն է, ի տարբերություն մնացած պետքարտուղարների, ովքեր ասենք 1.400.000 անգամ են շրջակայել, ինքը 1.700.000 անգամ է շրջակայել, թեևս վերը նշված կանայք ամենահայտնիներն ու ազդեցիկների առաջին հորիզոնականներում են զբաղեցնում, իհարկե աշխարհի 100 կանանց շարքում։ Մենք ճիշտ է ներկայացնում ենք 7 կանանց, բայց աշխարհում ամենազեցիկների թիվը 100-ն է անցնում, նրանք կարող են շատերի համար օրինակ լինել և նաև լավագույն չափանիշ, որ կանայք կարող են դիրություններ ղեկավարել։ Այո, եւ այսպեսով հարգելի հարստադիտողներ, այս բաժնում նախապատրաստել ենք այսքան, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, կլսենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Հուսամ քաղաքական կնոջ մասին կլինի երգ։ Տեսնենք։
Ասում ենք վայելուց եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, շարունակում ենք մեր ընթացքը հարգելիներս այս բաժնում, նույնպես հետաքրքիր նյութեր ենք նախապատրաստել ձեզ համար, ձեզ ենք ներկայացնելու պատճառներ, որոնց հետևանքով քաղաքական գործիչները կորցրել են իրենց հեղինակությունը եւ պաշտոնը, թերեւս առաջին ներկայացնի անհետ։ Եվ այս պատճառներից հիմնականում բարեկամներս նրանց ամենադաժան տեսակը լինելներ եւ դաժանությամբ աչքի ընկնելն է։ Ծայրահեղ դաժանություն, ինչքան էլ որ տարօրինակ հնչի, նաև աստվածաշնչյան գործիչներից մեկի մասին կարելի է խոսել, եւ նա զբաղեցնում է հենց այս ցուցակի առաջին հորիզոնականը։ Պատմության մեջ ամենադաժան գործիչներից մեկը այո համարվում է աստվածաշնչյան Մովսեսը, զուտային պատճառով, որ Եգիպտոսից հեռանալու թույլտվությունը Փարավոնի ստանալու համար Մովսեսը եգիպտացիների գլխին բերեց տարբեր պատուհաններ, դաժանություններ, ընդհանուր միջև ընտանիքներում առաջնեկների մահը։ Եվ Մովսեսը հրամայում էր սպանել բոլոր նրանց, ովքեր համամիտ չէին իր հետ, եւ տեղեկանալով, որ կանանց ողջ են թողել, սաստիկ զայրանում էր եւ սպանում նույնիսկ կանանց։ Այո, թերևս իսկապես դաժանության օրինակ է եղել, եւ երկրորդ հորիզոնականում պետական դավաճանությունն է, պետական դավաճանության մեջ մեղադրանքները փաստորեն եկել են դեռ շատ հին ժամանակներից, անգամ մեր թվարկությունից առաջ 6-5-րդ դարերի պատմությունից է հասել մեզ այդ տեղեկությունները, եւ այդ ժամանակներում պետական գործիչ Թեմիստոկլեսը, որը վճռորոշ հաղթանակներ է տարել հույն պարսկական պատերազմում եւ նպաստել է Աթենքի վերացմանը ծովային տերության, 471 թվականին իր դավաճանության համար վտարվել է Աթենքից սպարսիկների հետ բարեկամության եւ սպարտացի զորահրամանատար Պարսանիասի հետ գաղտնի կապի մեղադրանքով։ Այն որ միասեռականությունը երբեմն շատ ավելի քննարկման թեմա կարող է դառնալ եւ շատ շատերի զայրույթ առաջ բերել, դա բոլոր ժամանակներում էլ եղել է եւ սեռական սանձարձակության մասին էլ բոլոր ժամանակներում խոսվել է։ Անմասն չեմ մնացել նաեւ քաղաքական գործիչները։ Հուլիոս Կեսարը հայտնի ոչ միայն իր արժանիքներով, նաև սանձարձակությամբ, այսպես կարող ենք ասել, նրան ներկայացվել են տարբեր մեղադրանքներ՝ շահամուլությունից մինչև կամայականություն, բայց ավելի հաջող սանձարձակության մասին նրա հետ կապված այնքան էլ չէին խոսում մինչև։ Միջև ներկայացվեց նրա սկանդալային ինտիմ կապերի մասին պատմող մի շարք պատմություններ, որոնք գրի էին առել պատմաբանները, իսկ Բութենյայի միջատեմ ընդհանրապես քիչ էր մնում կործաներ նրա քաղաքական կարիերան, բայց քիչ էր մնում բարեկամներ։ Ինչպես գրել էր պատմիչ Սվետոնյոսը, Կեսարի առաքինի վարքի վրա բից էր Նիկոմեդեսի Բութենյայի թագավորի հետ նրա սեռական կապը, դա հայտարարություն էր եւ համընդհանուր փախարակման առարկա։ Այո, հաջորդը սիրելիներս կոռուպցիան է, այսպես ասած քաղաքականություն եւ շահամոլություն բարերը, անգամ բարերը միմյանց հետ սերտ կապ ունեն, եւ եթե մենք ասում ենք քաղաքականություն, անմիջապես մեր մտքով անցնում է կոռուպցիան, շահամոլությունը, եւ դա նույնպես եկել է շատ հին ժամանակներից։ Պատմության մեջ ամենաանսկզբունքային գանձագողերից մեկը եղել է Պետրոս Մեծի սխրակից Ալեքսանդր Մենշիկովը, պայծառափայլ իշխանը պետական գումարներ էր շորթում, կաշառք վերցնում, յուրացնում ուրիշների կալվածքները։ Պետրոս առաջինի մահից հետո Մենշիկովին ձերբակալեցին եւ աքսորեցին բերեզով։ Որ մարդ որքան ունենում է ավելի շատ գումարներ, ավելի շատ եկամուտներ, սկսում է ավելի անիմաստ բաների վրա ծախսել եւ ավելի շատ ճոխություններ թույլ տալով նաեւ ընկնում է այնպիսի աներևույթ ճոխությունների մեջ, որոնց մասին օրինակ կարելի է շարքում ոգելիչ խմիչքը ներկայացնել եւ որը հանգեցնում է նաեւ հարբեցողությանը։ Ոգելից խմիչքներով ծայրահեղ տարվածության հանդեպ կործանվել է քաղաքական հեղինակությունը։ Խոսքը գնում է Ժոզեֆ Բոնապարտի մասին, Նապոլեոնի ավագ եղբոր, 1800-ից 1813 թվականներին լինելով Իսպանիայի թագավոր, վերջինս հիմնավորապես տարապում էր ոգելից խմիչքների հանդեպ ունեցած իր սիրո, որ արդեն վերաճացվել նաև հարբեցողության, եւ նրան մեղադրում էր ժողովուրդը կամայականության մասին եւ ավելի թույլ տեսակ լինելու, որտեղ նա չէր կարողանում իր կյանքը պատկերացնել առանց խմիչքի։ Այս բաժնում անմասն չի մնացել նաև փաստաթղթային նենգափոխությունները, սա նույնպես եկել է շատ հին ժամանակներից, 1924 թվականին պարլամենտական ընտրություններից 4 օր առաջ լույս է տեսնում, հրապարակվում է մի նամակ, որն իբր գրել էր Կոմինտերնի նախագահ Գրիգորի Զինովևը բրիտանական կոմկուսի ԿԿ-ի հասցեին։ Փաստաթուղթը բովանդակում էր զինված պայքարի կոչեր, դրա հետևանքով ձախուժերը պարտվեցին ընտրություններում, իսկ անգլոխորհրդային հարաբերությունները տևականորեն փչացան։ Նամակը իհարկե կեղծված Դա մայրպիսի բաներ են կեղծվում, մնաց նամակը չկեղծվեր։ Թմրամոլությունը ևս պատճառներից մեկն էր, որը շատ քաղաքական գործիչների կործանման պատճառ դարձավ։
Հմրամոլությունը քաղաքական գործիչների միջավայրում տարածված է եղել դեռ հնուց, բայց արդ չի համարվել լուրջ կոմպրոմանտ դարձան թմրանյութերը միայն նորագույն պատմության ընթացքում նախ և առաջ Ամերիկա Միացյալ Նահանգներում, պարզում է Վաշինգտոնի քաղաքապետ դեմոկրատ Մերիոն Բերի ճակատագիրը հատկանշական է, նա ձերբակալվեց այն բանից հետո, երբ հրապարակվեց տեսանուց, որտեղ նա օգտագործում է չասենք ինչ տեսակի, բայց թմրանյութ. Բերին ռիսկի դիմեց, մասնակցելով հաջորդ ընտրություններին, բայց հայտարար եղավ, որովհետև շատերը նրա անվան դիմաց գրել էին. Թմրամոլը պարտություն կկրի։ Կապ հանցաշխարի հետ։ Սա նույնպես այն թեման է, որը քաղաքական աշխարհում իր ուրույն տեղն է զբաղեցնում, այսպես կարող ենք ասել, քրեական կապերի մեջ կասկածները մրցակիցների դեմ արդյունավետ զենք են նախընտրական քարոզարշավների ընթացքում, երբ ստուգման են ենթարկվում թեկնածուների հիմնադրամների նվիրաբերված գումարները։ Եվ այսպիսով այդպիսի մի օրինակ հետևյալն է, Ռիչարդ Նիքսոնի նկատմամբ անցկացված հետաքննության ընթացքում պարզվեց, որ նրա շտաբը փող է ստանում մաֆիայից մեքսիկական բանկերի մասնակցությամբ իրականացվող խորամանկ սխեմաների միջոցով։ Խաղամոլությունը ևս կործանար դարձավ այս պարագայում արդեն Բիլ Բենեթի համար, և շատ-շատերը գիտեին, որ նա ուղղակի զբաղվում է խաղամոլության իր կյանքից ավելի։ Նա երբեք չէր կարողանում պահել իր մեջ իր ցանկությունները դեպի խաղը, և ինչ կատարվեց նրա հետ, նա մի անգամ խաղատներից մեկի աշխատակիցը հրապարակեց այն գումարի չափաբաժինը, որը որ այս նախագահը տանուլ էր տվել իր խաղում։ Այսպիսով խաղային կախվածության մասին հայտարվեց Բենեթի կարիերային նոր առաջարկություններ ստանալու և կարիերան ավերված համարելու փաստը։ Երևի թե ամբողջ պետություններ չէ տանուլ տվել։ Երևի թե, և կողքի պետությունները գուցե նաև արդեն ձեռքեր հասած լինեն։ Եվ այսպիսով սիրելիներս այս բաժնում էլ այսքան ենք նախապատրաստել, վարսահարդարական տեսանյութ պետք է դիտենք, այնուհետև կվերադառնանք և հետաքրքիր նյութերը ձեզ ենք մնում այնք մասը հեռու գնալ չի կարելի։ Վերադարձանք տաղավար սիրելի հարուստադիտողներ, Fortuna Mag TV YouTube-յան մեր կայքեջի հասցեն է և 3w.fortunatv.am կարող եք հետևել մեզ նաև on-line հարթակներով, և այս բաժնում սիրելիներս ձեզ ենք ներկայացնելու աշխարհի 10 ամենահմայիչ կին քաղաքական գործիչների շարքը։ Եվ այսպիսով առաջինը Ճապոնիայի ներկայացուցիչն է Յուրի Ֆուջիկավան, ցուցակը գլխավորում է, ինչպես նշեցի, Ճապոնիայի պատմության մեջ ամենագայթակղիչ քաղաքական գործիչը, պահպանողական կուսակցության անդամ է, Նահաչինո քաղաքի քաղաքապետն է, իսպանական ամսագրերից մեկը նրան արժանացրել է աշխարհի ամենագեղեցիկ կին քաղաքական գործչի տիտղոսին։ Ով ասեմ, որ 14 տարեկան աղջնակը չէր կարող լինել կուսակցության ներկայացուցիչ ու չէր կարող հետագայում նաև քաղաքական գործիչ դառնալ, բնականաբար։ Լուչիանա Լեոն Պերուից կոչվում էր այս կարծատիպը, և 14 տարեկանում 1993 թվականին դարձել է կուսակցության գլխավոր քարտուղար, մնալով այդ պաշտոնին մինչև 1995 թվականը, 2006-ին 31 տարեկան հաստակում Լեոնը դարձել է Պերուի պատմության մեջ ամենաերիտասարդ քաղաքական ներկայացուցիչը։ Եվ երևի թե Գինեսի ռեկորդների գրքում գրանցված է կլինի այդքան վաղ տարիքից։ Եվ այսպես սիրելիներս, 2004 թվականին Իտալիայի պատմության մեջ, քաղաքական պատմության մեջ մուտք է գործել մի գեղեցկուհի, Մարիա Գարֆանյան, որը նախկինում եղել է հեռուստամ աստղ և մոդել, իսկ արդեն 2008 թվականին Սիլվիո Բերլուսկոնի կողմից նշանակվել է նախարար։ Շատ հաճախ հեռուստատեսային դեմքերը, լրագրողները ևս փոխում են ընտրություն ու մտնում քաղաքական դաշտ։ Եվա Քայլին Հունաստանից հենց նրանցից մեկն էր, նա հեռուստալրագրող էր և դարձավ պարլամենտի անդամ, լինելով ամենազդեցիկ քաղաքական ներկայացուցիչներից պարլամենտում։ Այո, հաջորդը նույնպես Հունաստանի ներկայացուցիչն է, Տուրիզմի և Մշակույթի նախարար Անժելա Գարեկուն, զբաղեցնում է աշխարհի 10 ամենահմայիչ կին քաղաքական գործիչների ցուցակի 5-րդ հորիզոնականում։ Մինչ քաղաքական գործնալության անցնելը նա ճարտարագիտություն է սովորել Հռոմում։ Իսկ ահա Գերմանիայի գերմանական պարլամենտ ներխուժեց 18 տարեկան մի աղջիկ Յուլիա Բոնկ անունով և դարձավ Գերմանիայի պատմական ազդեցի քաղաքական դեմքերից մեկը, ով տեսակետով մշտապես առանձնանում է։ Ռուսաստանի ներկայացուցիչը Ալինա Կաբաևան քաղաքական աշխարհ է մուտք գործել 2007 թվականին, միասնական Ռուսաստան կուսակցության անդամ է, այս ռուս գեղեցկուհին ամենահաջողակ մարմնամարզուհին է, գիմնաստիկայի պատմության մեջ նաև համարվում է ամենաշատ պարգևներ ստացածը, նա ունի 2 օլիմպիական մեդալ, 14 աշխարհի առաջնության մեդալ և 25 Եվրոպայի առաջնության մեդալ, իսկ այժմ էլ Ռուսաստանի քաղաքական գործիչների կյանքում բավականին լավ տեղ է գրավում։ Սերտիտա Գիագելի, լիբանանցի այս աղջիկը, փորձում է իշեմ
ուղությունը դեպի քաղաքական դաշտ դեռ շատ փոքրուց տանել, բայց նրա մոտ սկսեց ավելի երիտասարդ հասակում, եւ նա արդեն հետաքրքրվեց քաղաքական դեմքերով, քաղաքականությամբ։ Հայտնի է, որպես մեդիա գլխավոր դեմքերից մեկը նա մեծ դերակատարում է ունեցել նաեւ Լիբանանի Սիրիայի ճշմարտ դեմ պայքարում։ Իր քաղաքական գործունեությունը գեական ծավալել է դեռևս Լիբանանի ամերիկյան համասարանում սովորելու տարիներին, եւ դեռ հենց ուսանող հասակից էլ արդեն նրան հետաքրքրում էր ուսանող տարիքից էլ արդեն նրան հետաքրքրում էր քաղաքականությունը։ Իսկ հա 9-րդ հորիզոնականը զբաղեցնում է Իսրայելի ներկայացուցիչը Օրլին Լևին, եւ այսպիսով մինչ քաղաքականություն մտնելը Լևին աշխատել է որպես մոդել եւ հեռուստալրագրող, նա նույնիսկ ծառայել է Իսրայելի օթային ուժերում։ Ազգությամբ Հայ Գալոյանը Էստոնիայի ներկայացուցիչն է նաև քաղաքական առումով, Աննա Մարիա Գալոյան, Էստոնիայի նախկին քաղաքական գործիչ Աննա Մարիա Գալոյանը ցուցակի 10-րդ հորիզոնականն է զբաղեցնում, նրան ժամանակին մեղադրում էին մեծ ծավալով եվրո շորթերու մեջ, բայց մեղադրում էին։ Իսկապես շատ ուրախ ենք, որ այս ցուցակում եւս հայ կար։ Շարժվում ենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ տեսանյութ է առաջարկում մեր գործընկերուհի Անին։ Ողջույն։ Գեղեցիկ լինելը յուրաքանչյուր կնոջ համար, եթե ոչ նպատակ, ապա գոնե ամենօրյա աշխատանք է։ Սակայն ինչ գեղեցկություն առանց գեղեցիկ եւ առողջ մաշկի։ Իսկ առողջ մաշկ ունենալու համար պետք է նախ եւ առաջ ունենալ առողջ օրգանիզմ եւ լավ նյութափոխանակություն։ Սակայն բացի առողջությունից կա նաև խնամքի միջոցներ, որոնք մենք ամեն օր գրեթե կիրառում ենք գեղեցիկ մաշկ ունենալու համար։ Սակայն պարզում է, որ մեր իմացած խորհուրդներից եւ միջոցներից ոչ բոլորն են իրականում օգնում մաշկին։ Այսօր տեսնենք, թե որ միջոցներն են օգուտ, իսկ որոնք են ուղղակի միֆեր հանդիսանում։ Պետք է ավելի շատ ջուր խմել, որպեսզի մաշկը ավելի խոնավ եւ առածկական լինի։ Իրականում խոնավությունն ուղղակիորեն չի հասնում մաշկի արտաքին մակերևույթին եւ շերտերին, այնպես որ վերջ տվեք եւ խմեք այնքան ջուր, որքան որ ցանկանում եք իրականում, որքան որ պահանջում է ձեր օրգանիզմը, իսկ մաշկը կարող է խոնավեցնել որակյալ քսուկներով կամ լոսյոններով։ Մաշկը պետք է հանգստանա դիմահարդարումից։ Ընդհանրապես այո, բայց մաշկի հանգստանալու համար բավարար է այն ժամանակահատվածը, երբ մենք քնում ենք, եթե իհարկե քնելուց առաջ որակյալ ձևով մաքրել ենք դիմահարդարումը եւ լվացվել ենք չթողնելով ոչ մի հետք դիմահարդարումից մեր մաշկի վրա։ 8 ժամը լիովին բավարար է, որպեսզի մաշկը վերականգնվի եւ մաքրվի, ինչպես նաեւ վերականգնվի մաշկի տոնուսը, այնպես որ շատ հանգիստ կարող եք ամեն օր օգտվել դիմահարդարումից, եթե ձեզ այդպես դուր է գալիս։ Որքան ավելի հաճախ պիլինգ անես, այնքան ավելի մաքուր կլինի մաշկդ։ Մաշկի էքսֆոլիացիան, այսինքն մաշկի վերին շերտի մերուկացած բջիջների հեռացումը, ինչն էլ հենց հանդիսանում է պիլինգը, օգտակար է, բայց եթե դուք չեք ուզում նպաստել մաշկի բարակելուն, գրգռվելուն եւ թեփոտելուն, ապա պետք է պիլինգ անել շաբաթը 2 անգամից ոչ ավել, եթե ձեր մաշկը ճարպոտ է, եւ 1 անգամ ընդամենը, եթե ձեր մաշկը չոր է եւ զգայուն։ Ծակոտիների չափը կարելի է փոքրացնել։ Իհարկե ոչ։ Ինչպես ձեր մազի հաստությունը, եղունգի ձևը, հասակը, աչքերի բացվածքը, այնպես էլ ծակոտիների մեծությունը նույնպես կանխորոշված է գենետիկայով։ Ցավոք հակառակ երևույթին կարելի է հասնել։ Ծակոտիները կարելի է մեծացնել մաշկի տարբեր միջոցների, դիմակների եւ տարբեր գործողությունների միջոցով, սակայն փոքրացնել անհնար է։ Միֆ համար 5. Քրտնելն օգտակար է։ Իրականում քրտինքը կազմված է ընդամենը 99% ջրից, եւ ոչ մի վնասակար նյութ էլ քրտինքի հետ դուրս չի գալիս օրգանիզմից։ Այնպես որ, եթե դուք Բիքրամ յոգայի երկրպագու եք կամ մարզասրահում ձեզ ուժասպառ են անում մինչև քրտինքի վերջին կաթիլը, ապա իմացեք, որ դուք ընդամենը օգուտ եք տալիս ձեր մկաններին, իսկ շոգեբաղնիկն ուղղակի վնասակար է անոթների համար։ Բոտոքսը կանխարգելում է կնճիրների առաջացումը։ Վերջերս շատ են սկսել խոսել այն մասին, որ բոտոքսի ներարկումը կարող է կանխարգել դիմախաղային կնճիրների առաջացումը, սակայն իրականում դա այդպես չէ։ Յուրաքանչյուր դեմք ունի իրեն յուրահատուկ դիմախաղերը, հետևաբար դժվար է կռահել, թե որ դեմքի վրա որ մասում կառաջանան կնճիրները եւ նախապես որտեղ կատարել ներարկումը եւ որ մկանը թուլացնել բոտոքսի միջոցով։
Mașcă sovorul meu ksukin. Da, anhânare. Iată, ձեր առաջնային ksukă, ձեզ այլևս դուր չի գալիս եւ համապատասխան չի նստում ձեր մաշկին. Ուրեմն հորմոնային փոփոխությունների, ստրեսի կամ կենսակերպի հետևանքով փոխվել է ձեր մաշկի վիճակը. Իսկ եթե ձեր ksukը ձեզ դուր է գալիս, ապա այն կարող եք տարիներ շարունակ օգտագործել. Սառը եղանակին մաշկն ավելի շատ է չորանում, քան շոգին. Իրականում դա այդպես չէ, այլ հակառակը. Շոգ եղանակին ավելի շատ է մաշկը ջրազրկվում, այն որ դուք շոշափում եք մաշկը եւ այն խոնավացած է լինում, դա հենց ջրազրկման հետևանք է, այնպես որ ամռանը պետք է ավելի շատ եւ ավելի ինտենսիվորեն խոնավեցնել մաշկը։ Եվ վերջում, ֆրանսիական մանիկյուրը միշտ էլ եղել է նորաձև եւ ունիվերսալ, այն հարմար է թե գրասենյակային աշխատանքային ոճի համար եւ թե ամենօրյա նրբագեղ ոճի համար։ 2016 թվականին եղունգի դիզայներները որոշել են թարմեցնել եւ կրկին նորաձևություն վերադարձնել այս ոճը, նրա մեջ հավելելով նորանոր երանգներ։ Միասին ծանոթանանք եւ կհանդիպենք։ Այժմ նորաձև է համարվում նաև ֆան ֆրենչը, գունավոր ֆրենչ։ Դասական ֆրանսիական մանիկյուրը տարբերվում է վառ գույներով, թե ժպիտի, թե հիմնական ծածկույթի։ Ինչպես նաև նորաձև է լուսնային կամ շրջված մանիկյուրը, այլ գույնի լաքով առանձնացում է ոչ թե եղունգի վերին մասը, այլ դրա հիմքում գտնվող լուսնաձև մասը։ 2016-ին առավել նորաձև է համարվում խառը լուսնային մանիկյուրը։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ես եւ Անահիտը ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Մեր գործընկերուհի ես ասում բարի լույս եւ բարի առավոտ արդեն։ Բոլորին, ինչպես նաեւ մեր գործընկերուհի Գայանային։ Այո, իսկ ես ուզում եմ ողջունել բոլոր նրանց բարեկամներ, ովքեր մեզ դիտում են հենց այս պահից YouTube-ով, Fortuna Mag TV եւ online հարթակում 3wfortunatv.am։ Գանե հիմա բարի լույս, քանի որ Գանան եկել է Մադագասկարից եւ այնտեղ միայն հնարավորություն կա դիտելու on-line տարբերակով սիրելիներս, ապա Գանանին ասում ենք բարի լույս, Գանան։ Բարի լույս։ Մադագասկարում հայերեն հասկանում էին։ Այնտեղ բոլորը հայ են։ Այնտեղ պետական լեզուն հայերենն է։ Այո, ինչպես արդեն Լոս Անջելեսում, չէ՞ պետք է որ պետական։ Գարցում եք միայն Հայաստանում է։ Չէ, նման բան չկա։ Բոլորը Հայաստանն են։ Գանա, ինչից ենք խոսելու այսօր, բայց ավելի ճիշտ գիտեմ ինչից ենք խոսելու, սովակի եթերային հարցեր։ Աղջիկներ, ես ուզում եմ այսպեսի մի հարց ուղղել ձեզ երկուսին։ Այո, այ շատ հայտնի ամսագրեր, ամեն տարի տարվա մարտ, տարվա դեմ, տարվա քաղաքական գործիչ, տարվա հզոր պաշտոնյա, ազդեցիկ պաշտոնյա, չգիտեմ, զանազան ամսագրեր անդրադառնում են այս թեմային, այդ ձեզ համար ամենազդեցիկը կամ գուցե նախատիպայինը, ովը քաղաքական գործիչներից պատմության մեջ, ոչինչ որ եթե Քենեդինը եւ մահացել է արդեն, բայց խնդրեմ կարող ես նրան։ Այն խեղճ Քենեդուն ինչի սպանեց։ Ասեմ Անահիտ, կոնկրետ շատ սիրելի քաղաքական գործիչ չկա, բայց ես նախընտրում եմ կին քաղաքական գործիչներին եւ այո, նախընտրում եմ որ նրանք իշխեն ամբողջ աշխարհում, քանի որ ես կանանց կողմնակիցն եմ։ Այո, ասեմ այո։ Մի քանի եթեր առաջ այո, տղաներն էին, հաստատ համոզված եմ այս թեման կննար։ Ավելի շատ ես տղաների հետ եթեր եմ ունեցել, այնպես որ կարող եք անհոգ մնալ, այդ թեմաներով չեն խոսել։ Բախտները վերելա։ Իսկ ես համար ի վերջո ամենազդեցիկ կերպարը քաղաքական դաշտում, կամ չգիտեմ, հավեսով նայում ես ինչպես տատիկս կսկսես։ Հավեսով նայում եմ, ճիշտ ասած ամեն մեկի քաղաքականության մեջ էլ ինչ որ թե մարդկային, թե մի փոքր շեղումներ, քաղաքականության մեջ մարդկային ինչ որ բաներ, շեղումներ կան իհարկե, կարծում եմ, բայց ես չեմ ցանկանում անդրադառնալ տվյալ խնդրին, քանի որ ես չեմ սիրում այդ պրոֆիլով խոսքը։ Ինձ ես շատ ճեզոք դիտում։ Շնորհակալություն, որ հարցի ինձ եք ուզում։ Այո, այո, եւ։ Ես իսկապես սիրում եմ Մերկելին, որպես իր հզոր, խիստ եւ ազդեցիկ։ Իսկապես ազդեցիկ։ Այո, տեսա Անահիտ, դու ես կանանց։ Այո, այո։ Բայց ոչ թե նրանց։
Իսկ դուք կցանկանայիք դառնալ, չգիտեմ, կամ ձեր մանկության տարիներին ինչ-որ երազանքներ փայփայել եք, որ դառնալ? Ոչ, Քավլիցի։ Երբեք։ Իսկ Պուտինը նույնպես, Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը նույնպես չէր ցանկանում դառնալ։ Կանեն մտել Մաքսային միություն հենց հիմա։ Չէ, չեմ մտել Մաքսային միություն, բայց շատ բնական է, որ դուք հետագայում դառնաք նախագահ, որովհետև օրինակ մեր հարևան երկրներից մեկի Ռուսաստանի նախագահը նույնպես չի ցանկացել, ինչ որ երազանքներում նրա մանկության հաստատ չի եղել նախագահ դառնալ։ Աշխարհի ամենամեծ պետության եւ ամենաազդեցիկ նախագահն է։ Այո, այո, չի եղել, սակայն նա այսպես նպատակաուղված մանկությունից չի եկել, որ հասնի 2000-ական թվականները եւ սկսի նախագահել այդքան մեծ գերտերությունը։ Նրանք ապրել են Լենինգրադում, նրա մայրիկը եւ հայրիկը նրա հետ միասին եւ շատ-շատ ծանր պայմաններում են Միչայլոց ապրել, այնպես որ նրա մտքի ծայրով էլ երևի թե չէր անցնի, որ պետք է ինչ-որ նախագահ դառնա, եւ նրանք անգամ կոմունալ եղել են նախագահական։ Գուցե անգամ կոմունալ պայմանները չեն լավ եղել եւ չեն կարողացել այդքան շատ կարողանան լավ բարեկեցիկ, այո, բավարարը ապրել, եւ դրանից հետո նա ցանկացել է դառնալ հետախույզ։ Գուցե հաջողվել է ամեն ինչ հետախույզ դառնալուց։ Այո, եւ դրանից հետո նա ուզում էր անվտանգության ինչ որ ծառայություններում ծառայել, եւ այդ մեկն էլ կարծում եմ այդքան էլ շատ չի ստացվել, սակայն տեսնում եք, որ կյանքը ինչպիսի անակնկալներ կարող է մատուցել մարդկանց եւ անգամ Պուտինին, եւ նա դառել է նախագահ։ Պատկերացնու եք, մի քանի տարի անց այդպիսի անակնկալ էլ մեզ սպասվի։ Արփինե ջան, խնդրում եմ, դու մեզ չմոռանաս, երբ որ դառնաս նախագահ։ Ես ծովում եմ թակավորություն հիմնելու։ Ես Մադագասկարում։ Դու Մադագասկարում, ես մնում եմ այստեղ իմ համար հանգիստ բացենյակը, շնորհակալ եմ սիրով բարել իմ գործընկերներին, պարոն Տիգնագետ Վալենկան, այսպես կճանապարհեմ նախագահական, կճանապարհեմ նախագահական պալատից դուրս, իսկ ես կմնամ եթերային պալատում։ Եթե հավելելու ինչ-որ միտք կա Պուտինյան թողբոյից։ Պուտինյան թողբոյից չեմ ուզում հավելել, սակայն ցանկանում եմ, որ այնուամենայնիվ, եթե բարին դա է, մենք նույնպես դառնանք նախագահներ, անկախ նրանից, թե որ երկրի նախագահ կդառնանք, մենք դառնանք նախագահներ։ Շնորհակալություն Գայանե, իսկ մենք սիրելիներս շարժվում ենք առաջ, երաժշտական կատարում է Ֆորտունա Մարզանյանի եթերում, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Սիրի բարեկամներ, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, Սաբաթ Սենյակն է եւ Ֆորտունա Մարզային հեռուստաընկերության հետ է գտնվում, եւ Լորում Ֆորտունա Լորու Մարզային հեռուստաընկերության հաղորդումներին կարելի է հետեւել նաեւ YouTube-ի մեր Twitch-ում, Ֆորտունա 1 TV, ինչպես նաեւ online հարթակից www.fortunatv.am։ Այսօր ձեզ համար աշխատում են Սիրո Վարփինեն ու Անահիտը, բարեկամներ, եւ մենք այս պահից խոսում ենք արդեն ոչ պակաս հետաքրքիր քաղաքական դեմքերի մասին ու նաեւ ազդեցիկ քաղաքական դեմքերի։ Բոլոր ժամանակների 10 ամենաազնիվներին ենք այս անգամ էլ առանձնացրել ու ներկայացնում ենք նրանցից առաջինին։ Արիստիդի մասին պետք է խոսենք, նա կառավարել է մեր թվարկությունից առաջ 538-467 թվականներին։ Իհարկե, այս բաղկում կառավարելը ասել այնքան էլ ճիշտ չէ, որովհետև ժողովրդի մեջ կային նեմքեր, ներկայացուցիչներ, ովքեր անձամբ չէին ճանաչում իրենց ղեկավարին, հա, իրենց առաջնորդին, ինչը հիմա դժվար թե այդպես լիներ։ Աթենացի պետական գործիչ ու հրամանատար Արիստիդը զուր չէ ժամանակակիցների կողմից կոչվելու արդար, նրան տալիս էին իշ երկրի ներկայացուցիչները հենց արդար մականունը։ Չափազանց անկեղծ եւ բարձր մակարդակ ունեցող ու բարոյական սկզբունքներով դեր մարդ էր վերջինս։ Ինչպես գրել է Պլուտարքոսը, մի անգամ Աթենքի ազգային ժողովը որոշում է բնակության շրջանում քվեարկություն անցկացնել, պարզելու առավել ազդեցիկ քաղաքական գործիչներին։ Այսպիսով նրանք մտադիր էին 6000-ից ավելի ձայն հավաքած քաղաքական գործիչներին վտարել քաղաքից, իհարկե բռնապետությունը կանխելու նպատակով։ Դե եթե ազդեցիկ, նրանք հիմքում ավելի շատ վատատեսակ եւ բացասական երևույթներն էին իմ բերել, ավելի շատ ճշտող տարբերակ այս առագամ կարելի է նաեւ ասել։ Բնակիչները խեցիների վրա գրում էին այն անունները եւ իհարկե քվեատուփ կոչվածի մեջ էին դնում, եւ մի գյուղացի, ով տարաճանաչ չէր, խնդրում է մոտենալ քաղաքական գործչին, իհարկե խոսքը հենց իր ղեկավարի մասին է, եւ խնդրում է գրել այս անունը՝ Արիստիդ։ Իհարկե նրան անձամբ չէր ճանաչում, եւ Արիստիդը, արդարը, նույն ինքը արդարը վերցնում է եւ խեցու վրա գրում է հենց գյուղացու նշված անունը։ Եվ նա այնքան արդար էր, որ նույնիսկ ինքը անձամ գրում է իր անունը, մտածելով, որ
ինչու է գյուղացին իր անունը նշում, եթե նրան չի մեղադրում բռնապետության մեջ, նա ուղղակի ասում էր, որ այնքան են արդար ասել, դա է պատճառը, որ այս անգամ նա գրում էր Արիստիտի իհարկե, որովհետև նա ժողովրդի մեջ հենց արդարմականով ավելի շատ էր հայտնի, քան Արիստիտ տարբերակով. Եվ վերջինս Քրիստոսից առաջ 467 թվականին է մահանում և հողարկավորում է պետական միջոցներով պատմության մեջ մնալով ամենաազդիվ քաղաքական գործիչը։ Իսկ հա ամենաազդիվ քաղաքական գործիչների երկրորդ հորիզոնականը զբաղեցնում է Լուցիո Սկվինկցիո Ցինցինատը, ով կառավարել է մեր թվարկությունից առաջ 519-439 թվականներին։ Նա եղել է այն արիստոկրատ և արիստոկրատ քաղաքական գործիչը, ով երկու անգամ Ռոմի դիկտատոր է ընտրվել, առաջին անգամ տեղի է ունեցել մեր թվարկությունից առաջ 458 թվականին, երբ հավերժական քաղաքին սպառնում էր Էկվերի և Ոսկերի ցեղերը։ Իսկ հա երկրորդ անգամը տեղի է ունեցել 439 թվականին, երբ Սենատը նրան խնդրել է ճնշել պլեբեյների ապստամբությունը։ Ցանկացած այլ քաղաքական գործիչ նշում էին, որ կօգտվեր այս իրավիճակից և մենապետության իշխան կնշանակեր ինքն իրեն կառավարիչ, սակայն վերջինս Լուցիոսը, երբ որ պետությունը արդեն կարգավորվում է, նա անմիջապես հեռանում է այդ պաշտոնից և թողնում է, որ ուրիշները գան և ղեկավարեն։ Եվ այսպիսով նա շատ համեստ ձևով է ապրել, ապրել է ոչ մեծ ագարակում, գրեթե ամբողջ ժամանակը վատնել է աշխատանքի և հողագործության վրա։ Ահա, այնպես չի, որ քաղաքական ներկայացուցիչները չեն կարող սիրել բնություն, հող, աշխատանք։ Մարկոս Ավրելիոսի մասին պետք է խոսեմ, նա կառավարել է 121-180 թվականները, վերջինս փիլիսոփա էր և որպես կասրության ղեկավար պատմության մեջ ամենահազվագյուտ իրողություն էր հանդիսանում շատերի համար։ Մարկոս Ավրելիոսը դարձել է Հռոմի 5 լավագույն կայսրերից մեկը, որոնց քաղաքականությունն աչքի էր ընկնում հաստատությամբ և մտածված ներքին ու արտաքին քաղաքականությամբ հանդերձ, ինչը ռոմեական կայսրությունը թույլ տվեց հասնել իր երբեմնի ծախսերը կունքին հենց վերջիններից ներկայությամբ։ Մարկոս Ավրելիոսը հայտնի է նաև որպես ստոիցիզմի երևելի ներկայացուցիչ, իսկ այս գաղափարախոսությամբ նախկեր և անբարոյ արարքները խրխլում են անհատականությունը։ Այս կիս պատճառով մարդկային էությունը չխունացնելու համար անհրաժեշտ է ամեն կերպ զարգացնել սեփական, բարոյական և մտավոր հատկանիշները։ Ինչ անում է այս քաղաքական գործիչը։ Բարոյական նորմերի համաձայն լավ արարքներն ու ցանկացած բնույթի շռայլություններից հրաժարվելը մարդկային երջանկության գրավականն են։ Ինչ վաբերում է Մարկոս Ավրելիոսին, նրա աշխատանքները դարձել են ուշ դասական այս գաղափարախոսության հիմքը նաև, և նրա մասին պատմաբան Հերոդյան ասել է, Ավրելիոսն ապացուցել է իր հայացքները ոչ թե բարերով կամ փիլիսոփական գաղափարներով, այլ իր մարդկային հատկանիշներով և պատմության մեջ ամենաանկեղծ դեմքը մնալով ու նաև իր ամբից կենսակերպով։ Ամենաազնիվ քաղաքական գործիչների երրորդ հորիզոնականը Ջորջ Վաշինգտոնն է գլխավորում, նրա կառավարման թվերն են 1732-ից 1799։ Ամերիկայի պատմության մեջ ամենահայտնի քաղաքական գործիչներից մեկն է Ջորջ Վաշինգտոնը, վաղուց դարձել է այսպես կոչված առասպելական հերոս, նրա մասին բազմաթիվ առասպելներ են պատմվում։ Նա նախագահել է ԱՄՆ-ի առաջին սահմանադրության ընդունման համար տեղի ունեցած կոնվենցիան, զբաղեցրել է մարտսամաքային զորքերի գլխավոր հրամանատարի պաշտոնը, ինչպես նաև ստեղծել Միացյալ Նահանգների նախագահության ինստիտուտը։ Ըստ լեգենդեի հիշատակվում է մի դեպք, երբ որ հայրը նրան փոքրիկ Ջորջին հարցնում է, թե ով է վնասել բալենին, ով է վնասել բալենու ծառը, եւ տղան սաստիկ վախեցած է եղել հոր այդ հարցից, սակայն ինչևիցե պատասխանել է, որ դա իր ձեռքի գործն է։ Այս պատմությունը հաճախ է մեջբերվում որպես ապացույց Վաշինգտոնի բացառիկ ազնվության համար, եւ նա միշտ ասում է, որ ստել չեմ կարող։ Այս արտահայտությունը, այսպես ասած, դարձել է նրա այցեքարտը, սակայն հայտնի է, որ պատմությունը միանշանակ չէ եւ նաև հակասություն կա այստեղ, սակայն ինչևիցե մենք հակասությունների մասին չենք խոսում։ Վաշինգտոնի մահից հետո մարտսամաքային զորքի գեներալ Հենրի Լին նրա մասին ասել է. առաջինն է եղել թե պատերազմական օրերում, թե խաղաղ ժամանակաշրջանում և թե քաղաքացիների սրտում, որ ունեցել է և եղել է ազնիվ այդ կերպարը, իսկ Նապոլեոն Բոնապարտն էլ տասնորյա սուկ է հայտարարել ամբողջ Ֆրանսիայում։ Աբրահամ Լինկոլնն էլ այն անձն էր հանդիսանում, ով աշխարհի եսից կարծես թե երբեմն Ամերիկայի Միացյալ Նահանգներից փորձում էր ստրկատիրությունը վերացնել ու նպաստել ամերիկյան բերության զարգացմանը։ 1809-ից 1865 թվականներն է կառավարել նախագահը։ Լինկոլնի նախագահությունը համընկնում է ԱՄՆ-ի պատմության ոչ ամենաթեթև շրջանի հետ, սակայն քաղաքացիական պատերազմում նա
պարտությամբ չի դուրս գալիս եւ պատվով ու հաղթանակած է մնում պատմության մեջ։ Միացյալ Նահանգների 16-րդ նախագահն էր, որն անցկացրեց քաղաքացիական պատմության միջոցով եւ հենց այդ ժամանակաշրջանում նա փորձում էր ամերիկյան պետությունից իսպառ վերացնել հետքերը ստրկության հետ կապված եւ կառավարություն մարդկատարություն տարաձայնությունների հարթման ժամանակաշրջան էր հանդիսանում։ Լինքոնը կառուցել է միջմայրցամաքային երկաթուղին եւ սկսել տնտեսյան լայնածավալ վերազինումը եւ նրան տնտեսագետ էին ասում, հա, իրենց ընկերները շուտով նա մտածում էր, որ հենց տնտեսյան զարգացումը պետք է լինի ամերիկյան պետության առաջնային հիմքը, եւ նրա մահից հետո Ամերիկա Միացյալ Նահանգներն ամենաարագ զարգացող պետությունների շարքում էր եւ առաջինը հենց ամենաարագ զարգացողների թվում, իսկ համահից հետո շատ բազմաթիվ հուշարձաններ են կառուցվում, այդ թվում նաեւ հայտնի հուշարձանը Ռաշմոր լեռան վրա, բնականաբար նա պատկերված է 1 ցենտի եւ 5 դոլարի վրա, իսկ նրա ծննդյան օրը մարտի 4-ը որոշ նահանգներ ում պաշտոնական տոն է համարվում։ Այդ պետք է լինի նախագահը այդպես, որ նրա ծննդյան տարեդարձը պաշտոնական տոն համարվի, բայց պետության կողմից պաշտոնական։ Այո։ Եվ այսպիսով, սիրելի հեռուստատիտողներ, մի քանի րոպեներ մենք կլքենք ձեզ, կլսեք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք այս 5 ամենաազնիվ քաղաքական գործիչների ցուցակը։ Սիրելի բարեկամներ, մենք ողջունենք բոլոր նրանց, ովքեր այս պահին ընդ մեկ գավաթ սուրճն են ընկում, հաճելի զգացողություններ են ուզում մաղթել։ Ես նայում եմ այս կողմ եւ ողջունում կենտրոնական հատվածից ձախ գտնվող մեր բոլոր բնակիչներին, այնուհետ կենտրոնական հատվածից չհակառակ, աջ եւ ձախ գտնվող մեր բոլոր բնակիչներին եւ մարզի բոլոր անկյուններում հետեւող Ֆորտունա մարզային հեռուստատիտողների մարզային հեռուստատիտողներին ու նաև ողջունել բոլորն անց, ովքեր մեզ դիտում են օնլայն հարթակներում, երկրի սահմաններում ու սահմաններից դուրս, որոյդ մաղթում են քաջելի տրամադրություն եւ ասում թող այս լույսն իր հետ միմիայն բարին բերի։ Բարի լուրերով քաղաքականություն, սա եւս պատկերավոր կարող է լինել, սովորաբար մարդիկ խուսափում են քաղաքականությունից, քաղաքական դեմքերն ավելի քննարկվողներն են, բնակչությունը շատ հաճախ մտնում է վիճաբանության մեջ, բայց նաև պատմությունն ունի այնպիսի կետեր, որ բնակիչներն իսկապես եւ ժողովուրդն իսկապես սիրել է իր երկրի առաջնորդին ու ղեկավարին։ Եվ շարունակելու ենք ներկայացնել նրանցից ամենաազնիվներին, եւ հաջորդ հորիզոնականը զբաղեցնում է Ուլյամ Գլադստոնը։ Բրիտանական քաղաքական գործիչ, ճակատագիրը յուրօրինակ ինքնատիպ է, նա ճակատագիրը յուրօրինակ էր ու ինքնատիպ, նա 4 անգամ եղել է Միացյալ Թագավորության վարչապետը, գերազանցելով ընտրվել է իր պաշտոնում դարձյալ։ Հայտնի է օրինակ, որ նա այնքան ազատամիտ մարդ էր եւ ազատության ու արդարության հետամուտ, որ անգամ ամբարոյական կանանց հետ հավաքվում էր մեկ սեղանի շուրջ, բայց ոչ ծեր իմացած նպատակներով, բարեկամներ եւ ծեր պատկերացրած, նա ուղղակի փորձում էր այդ թեթեվաբարո կանանց կյանքի ճիշտ ուղի վրա դնել, բերել, խոսելով նրանց հետ կյանքի արդարամտության մասին, արդարադատության մասին, ի վերջո եւ իհարկե փորձում էր վերադաստիրակել այդ կանանց, հասկացնելով, ընդգծելով նաեւ նրանց լիարժեքությունը եւ այն կարեւորությունը, որ մարդասիրություն պետք է ցուցաբերել մեկ-մեկու նկատմամբ, եւ եթե մարդ խալուղի է ընտրել, նա կարող է դարձյալ ճիշտ ճանապարհով գնալ։ Սա էր նրա հիմնական որակները, եւ նա երբեք չէր ամաչում, որ նման քայլերի է դիմում, նույնիսկ ասում էին, որ մարդ եթե որոշում է, նա երբեք չի կարող փոխվել, իսկ նախագահը դրա հետ համաձայն չէր եւ մշտապես փորձում էր ազնիվը, արդարը եւ անկեղծը ինի բերել ու գտնել։ Այո, 7-րդ հորիզոնականում Մահատմա Գանդին է հարգելի հեռուստադիտողներ, կառավարման թվերն են 1869-ից 1948, բարձրագույն հոգի, այսպես է թարգմանվում Մահատմա Տիտխոսը, նա կիսում էր իր հացը աղքատների հետ, ուղևորվում երկրորդ կարգի վագոններով, հացադուլներ հայտարարում եւ կազմակերպում բրիտանական ապրանքները բոյկոտելու եւ բռնակալության դեմ ուղված ակցիաներ։ Մահվանից առաջ Գանդին աշխատել է հնդկական սահմանադրության նախագծի վրա, լինելով ոգեշնչող եւ հնդկաստանի անկախության շարժման խորհրդանի Իշ Մահատմա Գանդին զոհ դարձավ քաղաքական ինտրիգներին, եւ այսպիսով նա մի օր դուրս եկավ իր բակ եղբոր աղջկա հետ աղոթելու համար, եւ նրան ողջունեց երկրպագուների եւ համախոհների մեծ բազմություն, այնտեղից դուրս եկավ մի երիտասարդ եւ երեք կրակոց արձակեց, արժնակամ լինող քաղաքական գործիչը ներման նշան արեց իր վրա կրակողին, հետագայում պարզվեց, որ մարդասպանը անդամակցում էր հինդու մահասապհա կրոնակաղաքական կազմակերպությանը։ Հինդու մահասապհա
Այո, որը համարում է, թե Գանդին չափազանց բարյացակամ է վերաբերվում հնդիկ մուսուլմաններին։ Եվ այսպիսով սիրելիներս Գանդիի ծննդյան օրը հոկտեմբերի 2-ը նշվում է ողջ աշխարհում որպես բռնության դեմ միջազգային օր։ Ահա թե որտեղից է գալիս։ Լինկոլը միակը չէր, որի բնակիչները, ներկայացուցիչները, ժողովուրդը իր ծննդյան տարեդարձին ընդունել էին սարք։ Այո, միակը չէ։ Այո։ Եվ բարեկամներ տեղափոխվենք Չինաստան, հա, գալիս ես Չինաստան։ Իհարկե գալիս եմ Անահիտ։ Աուն Սան Ցու Չզի, ուի, ճիշտ ասեցի, չէ՞։ Աուն Սան Ցու Չզի 1945-ին է ղեկավարել նա Աուն Սան Ցու Չզի ներկայիս քաղաքական դաշտի ամենակարևոր գործիչներից մեկն է 15 տարվա ընթացքում գտնվում էր տնային կալանքի տակ իր տարաբնույթ մեղադրանքներով սակայն հիմնականում Բիրմայի քաղաքական կյանքում ակտիվ գործունեության համար 1990 թվականին այս վերջինի սկսակցությունը 59% ձայների մեծամասնությամբ հաղթում է սակայն նրան չեն թույլատրում ղեկավարել կառավարությունը բայց նա ձեռնունեն չի մնում եւ փորձում է ամեն ինչ անել, որի շկուսակցությունը դառնա առաջատարը եւ այս պատճառով քվեարկության արդյունքները չեղյալ հայտարարելով ու հերթական անգամ նրան կալանքի տակ պահելու նպատակով Յանգոնին իր տանը Սու Չժին ստացավ Նոբելյան մրցանակ, որը ստանում է Օսլո մեկնելով նրա որդիների համար, այսինքն նա այս ամենը անում էր իր որդիների համար։ Այնինչի համար Սու Չժին այդքան երկար պայքարում էր, վերջապես իրականացավ եւ կուսակցությունը հաստատվում է խորհրդարանում։ Նա փորձում էր ամեն կերպանել հանուն իր կուսակցության արդարադատության։ Այո, հաջորդը Էրնեստ վան Դիվերն է, 1918-ից 2005 թվականներին է կառավարել, 20-րդ դարը համարվում է քաղաքացիական իրավունքի համար պայքարի դար։ Եվ այսպիսով գոյություն ունեն եւ ավելի քիչ հայտնի գործիչներ, ովքեր նույնպես նպաստել են քաղաքացիական հասարակության զարգացմանը, ինչպես օրինակ Էրնեստ վան Դիվերը, ամերիկյան Ջորջիա նահանգի նահանգապետն է եղել 1959 թվականից 1963 թվականներին։ Վան Դիվերը վերացրել է Ջորջիայի գլխավոր ասամբլեայի հաստատած հրամանը, համաձայն որի արգելվում էր համատեղ ուսուցմամբ աղջիկների եւ տղաների դպրոցների պետական ֆինանսավորումը։ Ջորջիա նահանգի դատավոր Ժոզեֆ Քուիլյանը բարձր գնահատեց Էրնեստի գործունեությունը նահանգապետի պաշտոնում ասելով. Նա այդպես էլ չսովորեց ստել։ Այո։ Նա այդպես էլ չսովորեց ստել եւ պետք չէ ստել, եկեք այսօր գոնե այսօր։ Գոնե այսօր չստենք։ Սուտ աշխարհը կփրկի։ Գոնե այսօր փորձենք ապրել ճշմարտացի, բարեկամներ, բոլորը մաղթում ենք, որ քաղցր ստից, քաղցր դարը ճշտի սահմանում երբեք չհայտնվեք եւ առիթ չունենաք ընտրելու սուտը թե ճիշտը։ Լինել այնպես ինչպիսին որ կա, իսկ մենք ներկայացեցինք հենց քաղաքական դեմքերի այնպիսին լինելը ինչպիսին որ նրանք եղել են։ Փորձելով դիմել նրանց անհատականությունը եւ տանելով դեպի մեր թեման իհարկե քաղաքականություն։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե այս բաժնում ինչ է առաջարկում մեր ռեժիսոր, այնուհետև վերադառնանք տաղավար։ Մնում եք մեզ հետ։ Այսօրվա եթերաժամի համար վերջին անգամ ասում ենք բարելույս եւ բարի առավոտ, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է եւ այսօր ձեզ համար մեծ ծիրով աշխատեցին Անահիտը եւ Արփինեն։ Ընդհանրապես ասացի, ինձ արդեն հրաժեշտ է տալի։ Ոչ, դեռ մի քանի րոպե ունենք։ Այո, դեռ մի մոտավորապես 5 րոպե մեր հեռուստադիտողի հետ կանցկացնենք, այնուհետեւ նոր հրաժեշտ կտանք։ Այս բաժնում սիրելիներ ձեզ ենք ներկայացնելու Նապոլեոն Բոնապարտի կողմից ասված 10 Նապոլեոնը ծածկապեսակը, հա։ Սիրում եմ։ Չեմ սիրում։ Ես ուզում եմ ողջունել բոլորնանց, ովքեր այս պահին սրճում են։ Եվ Նապոլեոն թխված է։ Այո։ Եվ առաջին ենք ներկայացնում Բոնապարտի ամենահետաքրքիր մտքերից, եւ շատ հաճախ ասում են, եւ որ մարդ մի քանի գործողությունը միաժամանակ անում, ասում են, հո Նապոլեոնը չես, չէ՞։ Ես այս պահին ուզում եմ ողջունել իմ Նապոլեոն ընկերներին։ Եվ այն բոլոր հեռուստատեսերին, ովքեր հասցնում են այս պահին գործի հետ միասին դիտել նաև բաց սենյակը եւ կրկնակի աշխատանք է սա իսկապես դառնում։ Եվ այսպես գեղեցիկ կինը դուր է գալիս աչքերին, իսկ բարին սրտին։ Մեկը գեղեցիկ է, իսկ մյուսը թանկարժեքանց, ասում էր Նապոլեոն Բոնապարտը։ Նապոլեոն Բոնապարտը նաև ասել է, հիմա մեծ առավելություն ունի կրթված մարդու հանդեպ, նա միշտ գոհ է ինքն իրենից։ Խոսքը լավ պահելու տարբերակը այն է, որ բարեկամներ չխոստանաք։ Անհնարը դա բառ է հիմարների բառարանից։ Ռուսաստանում չկան ճանապարհներ, միայն ուղություն։ Դուր մարդուն իշխանություն եւ կիմանաս, թե ով է նա։ Այո։ Երբ թշնամից սխալ է գործում, պետք չէ նրան խանգարել։ Դա անքաղաքավարի, թող սխալը գործի։
Մի փնտրեք վատ մտադրություն այնտեղ, որտեղ ամեն ինչ կարելի է բացատրել հիմարությամբ։ Մահ լավագույն արտաքսումն է։ Մարդկանց կառավարելու համար գոյություն ունի երկու լծակ։ Առաջինը դա անձնական շահն է, իսկ երկրորդը փողը։ Ահա, այսպիսի հետաքրքիր ցիտատներ էին ներկայացված Նապոլեոնի կողմից, ինձ թվում է, որոշների հետ մենք համաձայն ենք, որոշների հետ ոչ։ Ես առաջինի հետ էի համաձայն, գեղեցիկ կինը դուր է գալիս աչքերին, իսկ բարին սրտին։ Իսկ ես երկրորդի հետ։ Իսկ դուք հարգելի բարեկամներ, ձեզ համար առանձնացրեք այն մտքերը, որոնք ձեզ դուր եկան, իսկ մենք ձեզ մաղթում ենք իհարկե հաճելի օր, մաղթում, որ աշխատանքային շաբաթն այսպիսով ավարտվում է, որ առջևում շաբաթ և կիրակի օրերն են լինեն ձեզ համար ավելի հետաքրքիր, լինեն լեցուն, լինեն սիրով, ջերմությամբ լցված, ու դուք էլ դա չի նշանակում, եթե շաբաթ և կիրակի բացենյակը չի աշխատում, Ֆորտունա Մարզայինը չի կարող ձեզ հետաքրքիր տարբերակներ առաջարկել եթերից այս կողմ։ Իհարկե Ֆորտունա Մարզայինը լավագույն է և յուրաքանչյուրի ճաշակով ներկայացում է բազմապիսի հաղորդումներ ու ֆիլմեր, այնպես որ մի փոխեք երբեք հեռուստալիքը, դիտեք Ֆորտունա, հետևեք մեր հաղորդումներին YouTube-ի մեջ, YouTube Ֆորտունա Մեկ TV և online հարթակում 3W.fortunatv.com եթերում, վերջ։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, օրը բարի էր, քանի որ միացել էիք Ֆորտունա Մարզայինի, շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար, միշտ մնացեք մեզ հետ եւ ձեզ հաճելի օրենք մաղթում, ցտեսություն։ Կհանդիպենք, հաջողություն։